ազգային անվտանգության ծառայության տիրույթումը եւ պեկը որևէ մեկնաբանություն չի կարող տալ։ Բայց սամանը չէ, այս ինքնասումը որ հանձնել է Հայաստանին եւ անհետացել է մոտ 270 կիլոգրամ, եթե չեմ սխալվում։ Ես ասում եմ, որ պետական եկամուտների կոմիտեին ոչինչ չի հանձնվել եւ վստահ եմ, որ նաեւ ոչինչ չի վերացել, մնացածը դիմեք իրավասուման։ Պարոն Բադասյան, ինչպես կգնահատեք արդարադատության արդեն նախկին նախարար Գրիգոր Մինասյանի աշխատանքը։ Դրական, ես բոլոր այն վայրերում, որտեղ աշխատել եմ, ցանկանում եմ, որ բոլոր նախարարները, բոլոր պաշտոնյաները արդյունավետ գործ են, կարծում եմ, բազմաթիվ դրական տեղաշարժեր են եղել եւ այդքան։ Եթե դասական բոլորը քողային պատժամավորները ստորագրահավաք սկսեցին եւ ուղեցին հանել ի վերջո ինքը հրաժարականի։ Ես չեմ կարծում, որ իրավասու են որևէ կերպ մեկնաբանել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների կամ մի մասի դիրքորոշում։ Չկա մտավախություն, որ մի օր են ձեր հանդեպ նման ստորագրահավաք իրականացնեն։ Գո են ձեր աշխատանքից, ինչ եք կարծում։ Ես եթե դժգոհ են լինում այդ պատգամավորներից որևէ մեկը, որևէ մեկի գործունեությունից, միշտ ասում են դրա մասին, քննարկումներ տեղի ունենում, ես մտավախություններ չունեմ, ոչ։ Շնորհակալություն արքիդավորյան, հնարավոր է փոխարինի կամ։ Ես չգիտեմ, չունեմ նման տեղեկատվություն։ Շնորհակալություն։